Նրա հմայքը բավական կլինի մոդելային աշխարհում հայտնվելու համար։ Իրականություն, որն արդեն երազանք չէ։ Սակայն պարքի հասնելու գայթակղությանը դիմանալ է պետք։ Armenia TV-ն իր հեռուստադիտողին է ներկայացնում մոդելային կյանքի մութ անկյունները բացահայտող Globo TV-ի սկանդալային բազմասերիանոց ֆիլմը։ Ընդամենը 50 մասից բաղկացած հեռուստանովել, որի ցուցադրությունը Բրազիլիայում ավարտվել է շաբաթներ առաջ։ Բրազիլացի դրամատուրգ Վալսիր Կարասկոյի հերթական աղմկահարույց աշխատանքը, որը փոխարինելու է գալիս Էլենայի Ստվերը հեռուստասերիալին։ Մերկ ճշմարտություն, հունիսի 27-ից, Armenia TV-ի եթերում։